Թողարկում կուզեմ, որ հաջորդիվ լինեն տեսահոլովակի նկարահանում տարբեր համերգներ, որովհետև շատ տաղանդավոր է Արաքսյան և ժողովրդական ոճում անգերազանցելի ստարտը տրված է։ Զետեղված է 14 երգ, ամբողջ ժողովրդական ու շատ սիրելի երգերն են։ Վերնագիրը քեզանից մաս չունին, որն էլ հենց մեղավոր դարձավ Զենո Սկավառակի լուսվեսմանը, ինչի շնորհիվ որ ես սիրվեցի։ Դու էլ միգուցե կսպասվի, սպասեք, չեմ սպառվի, անպայման կփորձեմ չձանձրացնել նաև, որտեղ Զենո Սկավառակում ամբողջ ժողովրդական չէ, այսպես ասեմ, շատ մոդեռն ոճի մեջ ժողովրդականը պահպանելով կփորձեմ նորովի ներկայանալ։